Այլակ։ Հա ջան։ Կարանք բացենք նայենք էս նվերը մի հատ։ Քեռի ջան, вообще-то կարաս։ Բայց ես խորհուրդ կտայի տունը բացեիր։ Ոչ։ Այլակ, դու մեր բոլորի հետաքրքրությունը շարժեցիր։ Մենք պետք է տեսնենք, այդպես չի։ Բաց արա, թող ժողովուրդը տեսնեն, թե ինչ թանկարժեք, հազվագյուտ նվեր են։ Հա։ Բաց արա, քեռի ջան։ Այո, այո։ Ոչ այն եկողների նման։ Ասում ա, Զգույշ բաց արա, չպն։ Ասում ա, ասում ա, արտակարգ բան է, ախպեր։ Ասում ա, ասում ա, արտակարգ։ Հələ մի րոպե, մի րոպե, ժողովուրդ, մի րոպե, ախպեր։ Էս ինչ ես բերել, ա։ Քարա։ Տենում եմ, որ քարա, Արբի, քյոր չեմ, ախպեր ջան։ Արա, էս կարող ա բրլանտի քարա։ Չէ, քեռի ջան, բրիլանտ չի։ Լուսի, Փայլակ, կարող ա էս չմշակված զբրուխտը, հա։ Չէ, չէ, քեռակին ջան, դու ես սխալվեցիր, զմրուխտ չի։ Չէ, էսի հաստատ անմշակ մարգարիտ ա։ Ես սենց մի հատ բան էլի տեսել էի, երբ որ Հավայում հանգստանում էի։ Քեռի ախպեր, դու կյանքում չես սխալվել, բայց էս անգամ սխալվեցիր։ Բա, էս ինչ քարա ա։ Հեչ, քեռի ջան, սովորական քարա։ Հələ մի րոպե, ժողովուրդ ջան, մի րոպե։ Ոնց սովորական քարա, արա։ Էս բենզաբլոկ են չի համար էս բերել։ Կարաս բացատրես, էդ ոնց ա, որ էս սովորական քարը տենց գին ունի, հա։ Սա սովորական քար ա, բայց սովորական տեղից չի։ Սա անտիկվար քար ա։ Այսինքն։ Սա ես Չինաստանի, չինական պարիսպի վրից գողացել եմ, բերել եմ քեզ նվեր, քեռի ջան։ Վիզս կտրեմ, թե Փայլակը էդ քարը իրանց հայատից չի բերել։